Ամինատների նշված տեսականո 1 քարակուսի մետրը սկսած ընդհանուր 2499 դրամից։ ಮಾರամասները ideal system.ge-ն։ Գեն Սարգսյան, շնորհակալ եմ։ Ձեր կողմի համար ես երկու հարց ունեմ եւ մեկ դիտարկում։ Նախ քույթվել եք չհամաձայնվել ձեր գնահատականի հետ քվոտաների վերաբերյալ որպես արհեստական գործիք, որով հետեւ խորհրդարանում եք եւ մենք այստեղ ունենք а 36% կանանց ներկայացվածություն, որը քվոտաների շնորհիվ է եւ քվոտաներն է որ թույլ են տալիս, հակառակը արհեստական չներկայացած, չներկայացածությունը կանանց կոտրելու։ Դրա համար ես կարծում եմ, որ գործադին տարբեր մարմիններում էլ կանանց ներկայացվածությունը, որը բնական ներկայացվածության ապավելու համար դեմ չի լինի քվոտաների ներմուծում, բայց հարցը հարցերից երկուսն են, առաջինը վերաբերում է բիոմետրիկ անձնագրերին, որովհետև որպես եվրոպական ինտեգրման հանանջողի անդամ քաջ տեղյակ եմ, որ դիզաների ազատականացման նախապայմաններից է եւ չի չափազանցնի, եթե ասեմ, որ քաղաքացիների հետ մեջ ժողումերում առաջին հարցը հենց դա է, թե երբ կլինի դուք մեկ ժամկետ նշեցիք այն հունվար հունվար ամիսը եթե ավ առավել ժամկետների մասով կարող եք տեղեկացնել շնորհակալ կլինեմ երկրորդ հարցսэл վերաբերում է երախաների անվտանգությանը մասնավորապես առանց քարտի քարսիթերի կարդի, դիմացը նստած մեխանաների առանց որևէ ամրագոտիների երթևեկելու վերաբերալ ես ամեն օր դստերը ստանում եմ մանկապարտեզ եւ այնպես է ստացվել որ այդ տարածքում մի քանի մանկապարտեզներ կան եւ չեմ չեմ չափազանցնի եթե ասեմ, որ ամեն երկրորդ մեքենա դիմացը երախանստած է, չասեմ որևէ որևէ որև կանոն չպահպանելով։ Իհարկե դժվար չի ամեն մեքենային կանգնեցնել, խոսել ծնողի հետ, բայց ես կարծում եմ, որ դա անլուրջ մտածում է։ Պետական քաղաքականություն է պետք այս մասով, ինչ ենք անում ենք, որ պեսի ապահովենք երախաների լավագույն շահը, աշակ։ ըստիքին 1000 Ամենաքիչ երախանալ այդ քարսիդները շատ ճիշտ արեցին, որ բարձրացրեցի, որտեղ հիշում է կողապակինները ոնց որ թե մի քանի օրվա ընթացքում լուծվեց։ Չնայած հիմա նորից վերականգնում են ինչ-որ օրենսդրական բաց են գտել Պարոն Թորոսյան, բայց նաեւ պաշտոնյաներ կան, որոնք վերականգնել են եւ չեն պատժվել, դա էլ կա։ Ես կուզեի, որ ցի ըստ եկանությունը հավասար պայմաններ ստեղծի բոլորի համար։ Խնդրեմ, Պիգեն Սարգսյան։ Ամենաքիչ կողային ապակիների հարցով կամ աշտոնյաներ պաշտոնապես ասում են որոնք վերականգնել են մքեցված ապակիները դաշանորեն պատջի։ Այս նրա կալցուն դիգենղազերան քվոտայի մասին խոսեմ։ ես հարցին անդադարცა ոստիկանության ոլորտի բարեփոխումների տրամաբանության մեջ որովհետև եթե ազգային ժողովի ընտրական տարբեր process-ների մասով կանանց համար քվոտանախատեսելը այո, թեև ես ավելի շատ բնական ներկայացածություն եմ կողմնակից, բայց քվոտան շատ լավ լուծում է ներկայացածություն ապահովելու, բայց ոստիկանության ոլորտի բਾਰੇ փոխmunderի շրջանակներում մենք տեսանք, որ քվոտանախատեսելը որևէ կերպ չի նպաստում կանանց ներկայացածության աճին, որովհետև այստեղ պիտի լինի ոստիկանական աշխատանքում ներգրավելու ցանկություն։ Եվ մենք ինչ ենք նկատում, որ 21 թվականից այդ արված մեր արդեն 5-րդ ընտունելության շրջանակներում մենք նախատեսում ենք 30% քվոտա, բայց միշտ քվոտան զիջվում է հոգու տղամարդկանց, որովհետև այդ պահիտությամբ ճունենք բավարար ճափով ներկայացված հայտեր կանած կոգմից, իհարկե, եթե ցարայության աշխատանքները პარզապես չխոչընդոտելու համար քվոտան զիջում ենք տղամարդկանց, սրաներ միայն խոսքս միտված այլապես խորթանում գտնվելով վստահաբար այդպիսի ծնդում չի իանի։ Վիزاների ազատականացման կոնտեքստում ես ասեմ, որ process-ը հետևյալն է։ Մրցութային ձևաչափով մինչև 2025 թվականի հունվարի 10-ը հայտատուները կներկայացնեն իրենց իրենց առաջարկը, որպես այդտեղից մենք կունենանք 80 օր ժամկետ հայտերը գնահատելու համար։ Սակայն կնկնի մոտավորապես 2025 թվականի մարտի վերջը։ Ըստ պայմանագրի մենք նախատեսել ենք մինչև 2 ամիս ժամկետ պայմանագրի բանակցության համար, բայց կարծում եմ, որ այս ժամկետը շատ ավելի կնեղանա, որովհետեւ արդեն իսկ հայտատուների հետ այնքան ենք բանակցել process-ը, որ պետությունը Իր հիմնական շեշտերը դրել է այնպիսի զիջումներ, որոնք հնարավոր է իրականացնել չտուժել չտուժելով հիմնական ստանդարտը, մենք արդեն իսկ իրականացրել ենք։ Եվ երեք որակավորված հայտատուններն էլ արդեն իսկ հրաապարակված մրցույթի հետ, կարելի ասել, HТ, հետևաբար մեր ակնկալիքն այն է, որ այս ընթացքը օկտագորցելով մենք ի վերջո մարտի վերջին արդեն կարողանանք Սեմ ժամկետուն պայմանագիրը ունենալ։ Պայմանագիրը կնքելուց հետո ըստ պայմանագրի միջինացված հաշվարկներով մոտ 1 տարի ժամանակ կպահանջվի գործընկերո հածկա ապահովի ըndworum ընդթակառուցված կասելով կուզենայի հստակ liner մեր падկերացումները այդ թերևս վստահ եմ որ դուք տեղյակ եք բայց ընդհանուր գործընկերների համար որ այստեղ խոսքը չի գնում միայն են, գրասենյակային ինչ որ աշխատանք ապահովելու խոսքը վերաբերում է հստակ server-ային նոր տնտեսություն դնելուն դատայի մշակման եւ մնացածի mass-ով նոր տնտեսություն ապահովելուն տպագրական նոր ստանդարտներ դնելուն եւ հետեւապես դրանք լայնացավալ աշխատանք ընդհատրող կոմպոնենտներ են այդտեղ որովեպե պարագարում գայթակղաց ը գնալ չէ, եւ շամկետը նվազեցնել մենք ցույց չենք տա բնականաբար։ Մոտ 10 տարի ժամանակ ունենա գործ ընկեր այս ստանդարտը ապահովելու համար եւ 10 տարի ժամկետով կմատուցի ծառայությունը մեր քաղաքացիներին։ Այսինքն, եթե, եթե գնանք մեր ընթանուր շամկետանությամբ եւ եթե տրամաբանորեն գնա process-ը չլինեն բողոքարկումների վերջո հայտարարված մաստակից նիով կտա մեր չափանիշներին համապատասխան հայտ 26 թվականի արդեն առաջին կիսամյակի ավարտին ըստ էության մենք կարողանանք սկսել արտադրությունը եւ ծառայությունները մատուցել միջերաբերում է վիզաների ազատականացմանը փոխվարչապետ մայր գրիգորյանի որոշման ապա դինձ ձևավորվել է աշխատանքային խումբ, այնտեղ համակարքողը ես եմ, պարուղազարյանը եւս ներկայացած է եւ մեր արչիվ խնդիրը դրվել կարճ ժամկետում ներկայցնել ճանապարհային քարտեզ, որպես այդմտիսին, որը կբանակցի նաեւ եվրոպական կողմի հետ եւ ըստ այդմ ճանապարհային քարտեզի ինչպիսի ժամանակահատված որ կունենա, այդ ժամանակահատվածում կարծում եմ տրանսբանական աշխատանքները կշահունակվեն։ Երեխաների անվտանգության մասով ես լրիվքի գամ ձեր մտահոգությունը, որովհետև բազмаթիվ են նմանատիպ խնդիրներ, իհարկե մեր հայրենակիցները բարձացում են նաև սոցիալական որոշակի խնդիրներ, նաև մեխանաների, այսպես ասեմ, տեխնիկական պատկերի հիման վրա քաշի չդնելու տրամաբանությամբ տարբեր խնդիրներ, բայց մենք եւս գիտակցում ենք, որ հանային անվտանգությունը երേഖային անվտանգությունը ավելի barthə շահ է, քան ֆինանսական տարբեր բաղադրիչները, եւ առաջիկայում մենք տեսնոս նկարանող սարկերի միջոցով արձանագրումների եspes assem tsavaraynutyun nenk endlainelu amragreluenk orinak amragotinerit չամրակապված լինելու դեպքերը կամ ծխախոտի օգտագործման դեպքերը կամ հեռախոսային միջոց օգտագործելու դեպքերը եւ կարծում քարսիտային միջոցներից է որը որ կարող է ակնհայտորեն ազդել այդ դաշտում ուայքի շատ շտապում, են շտապում որբիսի քաղաքացիները ստրեսային չմոտենան այս իրավիճակին եւ որ մենք փուլային սկզբունքով ըստ առաջնահերթության կներդենք այս ընթանուր սխեման շնորհակալություն դիգենսաքսիան այս հարցի հետ կապված դիգեն ղազանի վարսածրած կարսիտն Մենք շատ կարևոր է որ ունենանք վիճակագրություն։ Լիագումար ժամանակ է դարձ, որ փորձեմ բարձրացնել, որովհետև վթարները, մահվան դե<noise> կերը եւ սուզում եմ, եմ հասկանալ երեխաների ինչքանը առնչվել էս վթարների արցունքում, մահվան դե<noise> եւ ամեն մի երեխայի մահը կարծիքըլինելու պարագայում որևէ ինչ չի տալի, որ այդ խնդիրը մնա չլուծված։ Որ առաջնա պետք է լուծել եթե բարթա սոցիալական իհարկե քննի կարող առաջանա բայց կյանքի ապահովության բան իրենց թվում է գույս չի։ ը միանել անձնագրերի հետ կապված ամենակարևոր բանը ոնց որթե ամենիջին տեխնիկական մասով անդրադարձանք բայց անձնական տվյալների տնորինման խնդիրը ոնց որթե սկսնայցինք որովհետև անznagir տպելը ունենալը բիոմետրիկ դա հարցի իմաստնա ով հատն օնունելու մեր երկրի ամբողջ ցավալով անznagantubalը դա ներքին գործերի նախարարության իրավացիուննա թե այն օմենայինի մասշտաբային տալու ենք այդ իրավ Ինչու՞ եմ մտել ASCII։ Պարոն Քոչան, ես ասեմ, որ անznakan տվյալների մասով այն դատան, որը որը որ կգեներացվի, ամբողջովին գտնվում է պետության տնույնության ներքո, ի դեմս նախարարության, մասնավորը կոնկրետ գործարկով կունենա հասանելիություն X տվյալի, այնուհետև հասանելիությունը կվերանա, այսինքն որpes այդպեսին ամբողջական համակարգին հասանելիություն չունենալու մասնավորը կունենա միայն օկտագորձման հնարավորություն կոնկրետ գործարկի մասով։ Ամբողջ տնույնում գտնվում է պետության տնույնության տակ։